Աղոտ շաբաթ օրվա Սուրբ երրորդություն անբաժանելի անճարելի եւ անխոնջ որ այս օրը հանգստացար քո բոլոր գործերից որ սկսեցիր ստեղծել ու կատարել գործեր որ հանգիստ խորհրդանշեց աստվածացած մարմնի թաղումը որ բաս կատարած կանվելու Չարչարվեցիր կենսապեր Սուրբ խաչիդ վրա։ Արդ ահա ես, ամենամեղս, ընկած աղաչում եմ քեզ Տերիմ եւ Աստվածիմ, հույսիմ Հիսուս Քրիստոս։ Եվ խնդրում եմ քեզնից լույսի հորդ, երեսի փառքի եւ Սուրբ Հոգուդ փառակցության համար։ Եվ քո կամավոր չարչարանքի համար Եվ կենթանարար արմատով փայտի ու սուրբ կամերի համար Եվ քո քրքմագույն ազատարար սուրբ արյան հեղման համար Եվ երրորդյա թաղման ու հրաշալի հարության համար Եվ սուրբ Մարիամ Աստվածածնի կուսական կաթի համար Քո երկնավոր եւ երկրավոր բոլոր սուրբերի սիրո եւ բարեխոսության համար Սրբիր ինձ իմ բոլոր մեղքերից եւ ազատ իր գեհենի դառը վշտերից եւ քո անպիտան ծառայիս արժանացրու քո խոստացած բարիքին քո սուրբերի հետ որ նրանց հետ հանգչելով փառավորեմ հորը որդուն Եվ սուրբ հոգու, այժմ եմ միշտ եւ հավիտյանս հավիտենին։